Ինչու եկեղեցին գոյություն ունի։ Իրապես գեղեցիկ պատմություն կա այս հարցին պատասխանելու համար։ Փոքրիկ տղան ցանկանում է իր հորը ուրախացնել, ուզում է նվեր գնել նրա համար, բայց գումար չունի։ Ուստի նա դիմում է հորը և որոշակի մետաղադրամ խնդրում։ Այժմ նա գումար ունի, բայց նվերը, որը կամենում է գնել, խանութում է, իսկ խանութը քաղաքում է։ Նա դարձյալ իր հոր օգնության կարիքն ունի։ Երբ հասնում է խանութ, տեսնում է, որ նվերը վերևի դարակում է, հարկ է, որ հայրը այն իջեցնի։ Նույն բանը դրամարկղի մոտ։ Տուն վերադառնալիս որդին վարվռուն և հպարտ իր նվերը տալիս է հորը։ Փոքրիկ քաղցր պատմություն նվեր տվող տղայի մասին։ Այո, քաղցր, բայց ճիշտ ասած մեկը կարող է պնդել ասելով, որ այստեղ հայրն է արատաձեռն պարգև տվողը։ Ի վերջո նա ուղեկցում և օգնում է իր որդուն ճանապարհի ամեն մի քայլափոխի, և նա նույնիսկ վճարում է դրա համար։ Սակայն, եթե հայրն է անում ամեն բան, այնուամենայնիվ արդյունքը նույնը չէ։ Սա իրականացնելու ճանապարհին հայրը փաստորեն որդու համար հնարավորություն է ստեղծում դառնալու մի բան, ինչ նա չէր կարող ինքնուրույն լինել, դառնալ պարգևատու։ Այս պատմությունը ցույց է տալիս, թե Աստված ինչպես է վերաբերվում մեզ։ Աստված մարդու կարիք չունի, սակայն թույլ է տալիս, որ մարդը մասնակցի իր փրկարար գործին։ Մարդուն տրված է շնոր Աստծո գործին մասնակցելու համար, և սա իրապես ցույց է տալիս Աստծո ճշմարիտ մեծությունը։ Մարդը ամբողջությամբ պասիվ կախման մեջ չէ նրանից, այլ զինված է բարին անելու զորությամբ։ Սա է ճշմարիտ պատճառը, թե ինչու եկեղեցի գոյություն ունի։ Աստված եկեղեցու կարիքը չունի, սակայն նա կամենում է, որ եկեղեցին լինի, որպեսի եկեղեցու միջոցով մենք կարողանանք ակտիվ մասնակիցներ լինել, մասնակցել աստվածային փրկարար գործին։ Այս կերպ մարդը, ով մեղքի միջոցով այնքան դժբախտություն ու ցավ է պատճառում աշխարին, այժմ ունակ է և զորացած բժշկելու և կիսելու Աստծո փրկարար գործը։ Անկյալ մարդը ինչ որ կերպ վերականգնվում է, եկեղեցում նա կարող է ապրել որպես նոր արարած։ Ուստի ամփոփելով կարող ենք ասել, Աստված եկեղեցու կարիքը չունի, բայց մենք կարիքն ունենք եկեղեցու, և հենց այս պատճառով է այն մեզ տրվել որպես փրկության միջոց։